Հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտնալո մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է հատուկ ռեժիմով, մենք գտնվում ենք Սպիտակում, որտեղ այս պահին իրենց քաղաքացիական պարտքն են կատարում սպիտակցիները եւ ընտրում են քաղաքապետ։ Ես տեղեկացնեմ, որ քաղաքապետի պաշտոնի համար պայքարում են երկու թեկնածուներ՝ Վանիկ Ասատրյան եւ Գագիկ Սահակյան, նրանք երկուսն էլ ինքնաառաջադրվել են եւ երկուսն էլ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամներ են։ Ես տեղեկացնեմ նաեւ, որ այս պայդրությամբ 17 քաղաքացի ամբողջ Սպիտակում 9 ընտրատեղամասում կատարել է իր քաղաքացիական պարտքը, դա ընտրողների 12.18%-ն է։ Եվ հիմա պետք է 29.4 ընտրատեղամասի ղեկավարի հետ խոսեմ, որպեսզի հասկանանք, թե այստեղ ինչ է կատարվում։ Բարև ձեզ։ Առավոտյան արդյոք բացվել է ընտրատեղամասը, այս ժամի դրությամբ ինչ ակտիվություն է նկատվում, ակտիվ են թե ոչ, իրավիճակ արդյոք ինչ-որ բան նկատել եք, խնդիրներ։ Առավոտյան ժամը 8-ին բացվել է ընտրատարածքը, ժամը 11-ի դրությամբ արդեն ունենք 202 ընտրող, որոնք մասնակցել են, կուտակումներ պահի տակ եղել են, բայց անցել են, ընթանում են նորմալ հունով։ Եվ հետաքրքիր է, այստեղ քանի վստահված անձ, քանի դիտորդ է աշխատում։ Յուրաքանչյուր թեկնածուից մեկ վստահված անձ եւ երկու դիտորդ, համապատասխանաբար ԹԻԱԿ-ը եւ Եվրոպայի վերջը դրանցից։ Շատ բարի, շնորհակալություն։ Ունեք ավելացնելու որևէ բան, որևէ բողոք, դժգոհություն, թե բնակիչների, դիտորդների կամ վստահված անձանց կողմից։ Նորմալ է, նորմալ, ամեն ինչ նորմալ իրահանով գնում է։ Շատ բարի, շնորհակալություն։ Ձեզ հետ այսքան, հարգելի հեռուստատեսողներ, ես պատրաստվում եմ զրուցել նաև վստահված անձանց հետ եւ այսպես բարև ձեզ խնդրում եմ ասեք, դուք ո՞ր թեկնածուի վստահված անձն եք եւ նկատել եք արդյոք որևէ խնդիր, թե ոչ վաղ առավոտից։ Ես քաղաքապետի թեկնածու Վանիկ Ասատրյանի վստահված անձն եմ։ Այս պահի դրությամբ ընտրությունները ընթանում են շատ նորմալ հունով, ոչ մի խախտում չեմ նկատել, շատ նորմալ է, նույնիսկ եմ կրկնում, նորմալ է ընթանում։ Ավելացնելու բան չունեմ, ժողովրդի կողմից ակտիվ ընտրություններ ա գնում, շատ ակտիվ մասնակցում են ընտրություններին, դա շատ կարևոր բան է, որ ժողովուրդը հասկանում է ինչի ա գնում եւ մասնակցում է այս ընտրությանը։ Շնորհակալություն, այսքանը թերևս, եւ դուք խնդրում եմ ասեք, ինչ իրավիճակ է, ներկայացեք նախ, եւ կան խնդիրներ թե ոչ նկատել եք, թե ոչ։ Ես ներկայացնում եմ համանքի ղեկավարի թեկնածու Գագիկ Սահակյանի լիազորությունները այստեղ։ Այս պայդրությամբ ամեն նորմալ ընթանում է, ըստ ընտրականորեն գրքի սահմանված կարգով ոչ մի տեսակի խախտումներ չեն արձանագրվել, հուսով ենք չեն արձանագրվի ամբողջ ընտրության ընթացքում։ Շատ բարի, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, մենք գտնվում ենք 29.4 ընտրատեղամասում, որտեղ բավականին ակտիվ ընտրություններ են ընթանում, եւ ես պատրաստվում զրուցել նաեւ դիտորդական առաքելություն իրականացնող անձանց հետ, եւ ոչ նրանց կհրավիրեմ այստեղ, ես հիշեցնեմ, տեղեկացնեմ, որ նախորդին հորովել երկի պարի անսամբլը հատուկ համերգ ունեցավ բարեգործական, եւ շահույթը պետք է նվիրաբերվի Գյումրիում անօթեւ ընտանիքներին բնակարաններ գնելու նպատակով։ Ես այս պահին մեր ռեժիսորին առաջարկում եմ հեռարձակել այդ տեսանյութը, որից հետո մենք կվերադառնանք այս ընտրատեղամաս և արդեն կզրուցենք դիտորդների հետ։ Վերջի 3 տարվա ընթացքում ես եղել եմ 300 տնակում, հավաշուտ նկարել եմ 300 տնակ, որից օգտագործել ենք 50-ից 55 տնակի լուսանկարները, հա, բայց մարդիկ կան ավելի շատ են իրականում, էլի ուղղակի չենք հասցնում, այդով ամեն նկարի համար կոմպլիցած մի օրում ժամանակ կգոյ։ Նպատակը մեկն է, մարդկանց ազատել այս տնակներից ու տալ արժանապատիվ կյանք ապրելու իրավունք։ Երկրաշարժից 27 տարի անց Գյումրիում դեռ ավելի քան 3000 ընտանիք ապրում է վագոն տնակներում, փտած հատակով, անձրևաջրերի կաթոցների տակ, առնետների հետ մշտապես կռիվ տալով։ Ձմռան ցրտին, ամռան տոթին համակերպվելու ապրում են շատերը ծայրահեղ աղքատության մեջ։ Գյումրեցի լուսանկարիչ Հայկ Բարսեղյանը 3 տարի անընդմեջ դեկտեմբերի 7-ը ամոթի օր է հայտարարում ու տնակներում ապրողներին լուսանկարելով փորձում ուշադրություն հրավիրել եւ հիշեցնել, անօթևանության խնդիրը լուծված չէ։
Այդ մարդկանց խնդիրը լուծելու համար էլ գյումրեցի երիտասարդ լուսանկարիչը սկսեց լուսանկարել տնակներում ապրող ընտանիքներին ու նկարները հրապարակել։ Բրիտանական կայքերից մեկի միջոցով 120 000 ֆունտ հանգանակելու հնարավորություն էր ստեղծվել, և Հայկը լուսանկարները հրապարակեց այդ կայքում, նպատակ ունենալով հավաքվելու գումարով 13 գյումրեցի ընտանիքի համար բնակարան գնել։ Շուրջ 4 ամիս առաջ ՍՕՍ Գյումրի նախաձեռնության սկսած միջազգային դրահամավայքի արդյունքը անակնկալ էր նույնիսկ ծրագրի հեղինակների համար։ Նախաձեռնությանը մասնակցեցին կազմակերպություններ, անհատներ, ստեղծագործական խմբեր ու այլ բարեկորցներ։ Գյումրու դրամատիկական թատրոնի պրոդյուսեր Տիգրան Վիրապյանը նշեց, որ ամենախոշոր ներդրումը Տաշիր գրուպ ընկերության սեփականատեր Սամվել Կարապետյանի կողմից էր, ով 13 բնակարան հատկացրեց անօթևան ընտանիքներին։ Մենք այս ժամին շատ բարի լուրով ենք եկեցերտում։ Այս պահից սկսած դուք արդեն ունիք ձեր սեփական քարոշեն բնակարանը։ Շնորհակալություն ախտ։ Ձեր այս բնած, դողնից բնած, բարձից բնած, սաղծի։ Շատ շնորհակալություն, ասված ձեզ պահապան լինի, ինչ ասեմ էլ իմ երեխաների, բանը ձեզ, բանը դրանը լինի, էլ չեմ կարող, հոսք չունեմ ձեզ ասելու։ Եթե մենք սահմանափակվենք զուտ այդ 13 բնակարաններով, արդեն իսկ խնդիրը լուծված էր Սամվել Կարապետյան բարերարի շնորհիվ, բայց մենք կանգ չենք առնում այդ բնակարաններին, գումարվեց ևս 10-ից ավել բնակարաններ, որպես տարբեր բարերարներ նաև նվիրեցին, մեկական բնակարան նվիրեցին, գումարներ էր հավաքագրվել, որոնց շնորհիվ ևս մի քանի բնակարաններ կնվեցին։ Նախաձեռնության աջակցեց նաև հայտնի ջազ երաժիշտ, բազմաթիվ հեղինակավոր միջազգային մրցույթների դափնեկիր Տիգրան Համասյանը։ Վերջինս ելույթ ունեցավ անօթևաններից մեկի ժամանակավոր կացարանի հարևանությամբ։ Երբ կորում է հավատը ապագայի հանդեպ, երբ 28 տարի անց դեռ թվում է անիրականանալի երազանք, երբ հասկանում ենք, որ միասին կարող ենք։ Վանաձորի Հորովել երգի պարի անսամբլը ևս միացավ գյումրեցի անօթևան 13 ընտանիքին բնակարանով ապահովելու համար սկսած միջազգային մարաթոնին։ Համերգին աջակցեց Վանաձորի քաղաքապետարանը և Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը, վերջինը նաև համերգի ինֆորմացիոն հովանավորն է։ Հատուկ այս ծրագրին միանալու համար կազմակերպվող բարեգործական համերգի ողջ հասույթը փոխանցվեց նախաձեռնությանը։ Ինչ մնաց Վանաձորի Հարավել երկի պարի անսամբլը, որը ցանկացավ մեկ բարեգործական համերգ նվիրել այդ մարաթոնին, և այդպես այդ միջոցով նաև իրենց մասնակցություն ունել են ամեն ինչ կատարվում է Գյումրիում։ Բարեգործական համերգին ներկա են ինչպես վանաձորցիներ, այնպես էլ հարակից բնակավայրերի բնակիչներ, բոլորն էլ ներկա են, որպեսզի օգնեն իրենց հայրենակիցներին, օգնեն գյումրեցի անօթևան ընտանիքներին։ Մենք այսօր եկել ենք, որպեսզի մեր փոքր ներդրումով օգնենք գյումրեցի անօթևան ընտանիքներին։ Պատրաստ ենք օգնելու մեր հայ ազգին անօթևան մարդկանց։ Մենք ամեն ձևով սատար ենք անգնում, օգնում ենք և ցանկանում ենք խաղաղություն ելնել։ Ինչ-որ մի փոքր գումարով իրանց օգնած լինենք։ Եկել ենք բարեգործական համերգի, շատ ուրախ, լավ տրամադրությունը, որպեսզի գյումրեցիներին օգնենք տուն ունենան, ապրելու տեղ ունենան։ Տիգրան Վիրապյանը նշեց, որ այս ծրագրով լուծվում են մարդկանց մի մասի խնդիրը, ովքեր բնակվում են մեղմասած վատ վիճակում։ Սա հայի մեկ ընտանիքի խնդիր է, այս դեպքում ավելի շատ 13 ընտանիքների խնդիրը։ Հորովելի համերգով Լոռին ևս անմասն չմնաց հարևան մարզի խնդիրներից, նախաձեռնության հեղինակները վստահեցնում են, որ ծրագիրը շարունակական է լինելու։ Այս նախագիծը դեռ Լոռու մարզի բնակիչներին ուրախացնելու առիթ կունենա։ Բաչա Մատենյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես խոստացել էինք, վերադարձանք 29 կոտորակ 4 ընտրատեղամաս եւ ինչպես խոստացել էինք, այժմ պետք է զրուցեմ դիտորդական առաքելություն իրականացնող անձանց հետ եւ իմ առաջին զրուցակիցը պիտի խնդրեմ ներկայանաք եւ նշեք առավոտից արդյոք գրանցվել են խնդիրներ թե ոչ։ Քրիստինե Գասպարյան, իրավունքի Եվրոպա միավորումից եմ։ Առավոտյան ժամը 7-ից այստեղ եմ, որևէ խնդիր չի եղել։ Ընտրատեղամասը բացվել է ճիշտ ժամը 8-ին, ընտրողների հոսքը բավական ինակտիվ է, նման ակտիվություն երբևէ չեմ նկատել։ Մարդիկ գալիս են, քվարկում են հանգիստ, խաղաղ, ամեն ինչ ընթանում է նորմալ հունով։ Շատ բարի, եւ նկատեցի ինչ-որ բաներ եք գրանցում, ինչ է դա։ Նշում եմ ընդհանրապես քանի ընտրող է ներկայացել։ Շատ բարի, շնորհակալություն, ունեք ավելացնել որևէ բան։ Ոչ։ Շնորհակալություն եւ մյուս դիտորդը, ով այս տեղամասում գրանցվել է եւ հավանաբար ժամը 7-ից դուք էլ առավոտյան էստեղ եք, մաղթում եք ձեզ հաջող աշխատանքային օր եւ ինչ կասեք ներկայացեք նա։ Թեմուրյան Անուշ, ներկայացնում եմ Transparency International ընկերության կողմից որպես դիտորդ։ Ժամը 7-ից այստեղ եմ, հիմնական ոչինչ չեմ նկատել, խախտումներ, ամեն ինչ նորմալ է։ Հարգելի հեռուստադիտողներ, ես զրուցում եի այստեղ դիտորդների հետ, այստեղ դիտորդական առաքելությունը իրականացնող անձանց հետ եւ ինչպես տեղեկացրի եւ ուզում եք անգամ նշեմ, որ այս պահի դրությամբ 1617 քաղաքացի Սպիտակում կատարել է իր քաղաքացիական պարտքը, դա անդրողների 12.18%-ն է։ Պորտնալոր մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը ուշի ուշով հետևում է այստեղ ընտրությունների ընթացքին, մեր հաջորդ թողարկումը մեկ այլ տեղամասից է, մենք մեկ այլ նկարահանող խումբ եւս մենք պատրաստում ենք հետևել, թե ինչպես են քաղաքապետի երկու թեկնածուները այսպես կատարում իրենց քաղաքացիական պարտքը եւ հանուն ինչի են քվեարկում, այնպես որ մնացեք մեզ հետ, հետաքրքիր է լինելու։ Boy, it's